Տեղի ունեցել Երևան քաղաքից 8 կիլոմետր հարավարևելք, 10 կիլոմետր խորությամբ 4-7 մագնիտուդով։ Զգացվել է բնականաբար շատ ուժեղ Երևան քաղաքում եւ հարակից մարզերում, Սյունիքում բանում շատ ավելի ցույլ։ Այդ ցնցումային ակտիվություն ունենք, այս պահին շարունակվում է։ Ավելալ ինֆորմացիան հիմա պաշտոնական մի քիչ հետո արդեն կհրապարակենք։ Այս պահին մեր երկրաշարժի վտանգ չկա, ուղղակի հիշեցնեմ ձեզ, որ սա միջին ուժնության երկրաշարժ է, թող խուճապի չմատնվեն։ Նախնականով կա, որ նենց մեծ ինչ-որ ավերածներ չկա, չաչեր եւ այլն, ինչ որ եղել է նույն նախորդ երկրաշարժի նման։